Հսկիշ դրամարկային մեքենա չունեք, Գանձապանովա։ Տնօրենը ներսում է, հա։ Հսկիշ դրամարկային մեքենա ունեք։ ՀԴՄ ունեք։ ՀԴՄ ունեք, ներողություն։ Գիտեք տնօրենը ձեզ ներսում է։ ՀԴՄ ունեք։ Ինչու՞ չեք օգտագործում առևտուրանը։ Գանձապահը դուք եք։ Չէ։ Իսկ ինչու՞ եք դրամի հետ ինչ գործ ունեք։ Այսինքն համ դրամի հետ գործ ունեք առանց ձեռնոցների, համ սնունդի։ Դուք ոնց հասկացա մասնավոր գործունեություն եք իրականացնում եւ ազգային ժողովի բուֆետն եք սպասարկում։ Խոսքը ներկայացրեք ձեր ընկերության անունը եւ Միշտարքի Սպանոյանըս։ Ձանից 5 տարի առաջ էլի մենք ենք սպասարկել։ Աշխատակիցների համար համազգեստ սահմանված է, նախատեսված է։ Իսկ ինչի՞ չեն գրում։ Ուրեմն համազգեստը որ քանի որ երեխիք նոր են հավաքվում, պետի ֆորմաները կարվի։ Նա մենք ուզում ենք հասկանանք, ով է լիարժեք մնում էր մեզի համապատասխան աշխատակից։ Ըստ այդ եմ նոր, երկու օկու համար արդեն կարել ենք, իսկ երկու օկին, որ հակտեմ մնացածը չհակտեմ, մի քիչ է եղա։ Ուզում ենք հասկանանք, ով է աշխատակից։ Երբանից եք, երբանից եք սկսել, վեր սկսել գործունեությունը։ Վեր սկսել ենք երևի թե 3 ամիս։ Այսինքն 3 ամսվա ընթացքում դեռ համաշխատանքը ոչ աշխատակից 20 հոգի մարդ ընդունվել, եւ 20 հոգի մարդ ազատվել։ Այսինքն չի մարդ կա, որ նորմալ է աշխատում 2 օր, հետո հասկանում ես, որ ինքը։ Բայց այդ ընթացքում ազգային ժողովի աշխատակազմը, падգամավորները, հավատարմագրված լրագրողները, օտերերի հյուրերը սպասարկվում են այդ սանիտարական կանոնների խախտումներով։ Սանիտարական, եթե դուք զգացիք իրանք գլխակները դնում են, եթե դուք զգացիք խոհանոցում սա խոհարարները գլխակներով են, ձեռնոցներով են, ներսում ինչ կատարվում է, սա սանիտարական այդ ամենի չփապանումը, իրանց հակու կապի հետ կապված մեն սպիտակ սառոշկաներն ու շարվանեն ապակասում։ Իսկ որ հսկիչ դրամարկային մեքենան չի աշխատում դրա մասին։ Դրա մասին չի աշխատում ոչ թե անսարքի, այլ չեն օգտագործում։ Այդ պահն է ֆիքսեցինք, որ եթե դուք զգացիք դրած ամենից, ես կոնկրետ հիմա պայմանագիր չունեմ ազգային ժողովի հետ կապված, որ ես սպասարկում եմ, եւ որ ես առանց պայմանագրի եմ հիմա։ Երբ որ պայմանագիրը կկնքի ազգային ժողովը, այդ դեպքում ես մյուս օրվանից կմտնեմ հարկային դաշտ։ Ինչ հիմունքներով եք աշխատում ազգային ժողովի հետ։ Այսինքն հիմա աշխատում իրավապայմանագրային հիմք չկա։ Ոչ մի այդպես կոնկրետ ինչ որ բան չկա մեր մեջ, բայց հստակ ամսավերջ արդեն պարտ կլինի պայմանագրի հետ կապված։ Այո, ու այդ ընթացքում համ համազգեստները, համ ՀԴՄ-ն դա, գիտեք ինչ, ամեն ինչն է լինում։ Ում հետ է պայմանավորվել, որ սկսել է գործել ազգային ժողովի տարածքում մուտք գործելու համար, ոնց է կարծում, կարա ցանկացած գործարար գա, ասի ես, ում հետ է։ Այո, իհարկե կարող է գա։ Ցանկացած գործարար կարող է գա։ Մենակ ես այդտեղ ներդրում եմ արևավականին լուրջ գումար։ Այսինքն եթե դուք զգացիք այդ հոսկագիծը, աթորները եւ մնացածը, դա իմ անձնականն է եւ կողքնի միշտ իմ անձնական գույքն է։